Այսօր տեղի կունենա ազգային ժողովի խորհրդի նիստ, որի ժամանակ կհաստատվի սեպտեմբերի 14-ից մեկնարկող հերթական նստաշրջանի օրակարգը։ Արմլու լրատվականը տեղեկացավ, որ օրակարգում ընդգրկված է 51 հարց, այսինքն հարցերի առատությունը պայմանավորված է նրանով, որ արդեն մի քանի ամիս է հերթական նիստեր չեն եղել եւ օրակարգային հարցեր են մնացել, որոնք պետք է քննարկվեն։ Նշենք, որ նիստերի օրակարգում պարտադիր քննարկման ենթակա հարցերի թվում է նաեւ սահմանադրական դատարանի դատավորների անդամ ների ընտրության հարցը, սակայն հետաքրքիր է, որ օրակարգում միայն երկու տեխնացուի հարց է՝ Երվանդ Խունդկարյան եւ Արթուր Վաղարշյան։ Այս պահի դրությամբ կառավարության տեխնացու Էդգար Շաթիրյանի ընտրության հարցը նստաշրջանի օրակարգում ընդգրկված չէ։ Պարտադիր քննարկման ենթակա հարցերը 31-ն են լինելու։ Բացի սահմանադրական դատարանի անդամների ընտրությունից, այդ 31 հարցերի թվում են պետական գույքի մասնավորեցման 2017-2020 թվականների ծրագրերի կատարման 2019 թվականի տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին հարցը, ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցությանը կառավարության կողմից ուղարկված հարցապնդման պատասխանը, որը ամբողջովին վերաբերվում է կրթության ոլորտին եւ քննիչ հանձնաժողովի անդամների թիվը հաստատելու մասին հարցը։ Հիշեցնենք, որ խոսքը վերաբերվում է կորոնավիրուսի տարածումը կանխելու, այդ վիրուսի դեմ պայքարի համաճարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությամբ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ պարետատան իրականացրած միջոցառումների արդյունավետությունը ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի մասն է խոսքը։ Նկատենք, որ այսպիսի քննիչ հանձնաժողով ստեղծելու նախաձեռնությամբ հանդես են եկել խորհրդարանի երկու ընդդիմադիր ուժերը՝ Լուսավոր Հայաստանն ու Բարգավաճ Հայաստան խմբակցությունները։ Բացի այդ, օրակարգում են նաև արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին հարցը, այս նախագծով էլ առաջարկվում է սահմանել, որ արտակարգ դրության ժամանակ բնակչության բժշկական օգնությունն ու սպասարկումը կազմակերպելու անհրաժեշտ ժեշտության պայմանավորված բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող կազմակերպությունների կառավարման լիազորություններն անցնում են Հայաստանի Հանրապետության առողջապահության բնագավառի պետական կառավարման լիազոր մարմնին, արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշմամբ պայմանավորված ծավալներով եւ լիազորությունների շրջանակով։ Այսինքն, ստացվում է հաջորդ շաբաթ թեժը լինելու եւ պարտադիր քննարկման հարցերը կարեւոր են լինելու։